Hangileri var? Şura var mı mesela? Şura var. Ben bu adamı Madstone hatırlıyorum. Շատ ուրախ եմ այսօր ձեզ տեսնելու։ Շուշիի ազատագրումը այնքան մեծ է բոլորիս համար։ Երկու մեծ հաղթանակի օրերը նույնն են։ Եվ եթե առաջի համաշխարհային ու հայկական մեծ պատերազմում 300,000 հայ է մահացել։ Ես կարծում եմ, որ Շուշիի ազատագրումը Ստալինգրադի նման բան էր։ Ազատագրվելուց հետո ամեն մարդ գիտեր, որ վերջացավ պատերազմը հաղթելու։ Եվ դեմ գիտակցության մեջ դուք սիմվոլ եք այդ ազատագրության օրվա Շուշիի և իհարկե լավ կլիներ մեր մնացած ընկերներն էլ ստեղ ներկա լինեին։ Եվ այսօր, որ Եռաբլուր գնացի, այդտեղ պարտված ամեն մի մարդիկ հերոսը, անկախ նրանից պետությունը իրան հայտարել է Հայաստանի Հանրապետության ազգային հերոս թե չէ, այդ մարդիկ հերոս են։ Եվ իհարկե ցանկացած հաղթանակ, այս պահի հաղթանակը որպեսի մշտական լինի, պետք է ամեն օր աշխատենք, որ և Հայաստան, և Արցախը լինեն հզոր, լինեն ուժեղ, և տնտեսությամբ, և պետական կառույցով, և բանակով լինեն հզոր, որպես դա Արցախի հիմնարարությունը, հզոր Հայաստան, հզոր Արցախ։ Ես մեր ամենամեծ հաղթանակն է, հա, մեր հայ ազգի, մեր հայ ժողովրդի, մենք այսօր ինձ համար մեծ պատիվ են նախագահան ինձ ընդունեց, ինձ շնորհեց, ազատամարտիկներին շնորհեց, մեր ազգիներ շնորհեց, մեր ազգի հաղթանակն է։ Մենք այն դժվար պահին, այդ մենք քիչ էինք, ամեն ինչ բան էր, բայց միացնական էինք, այդ հաղթանակը մենք կրեցինք, ու միշտ է կկրենք։